Կաղություն ձեզ սիրելի քույրեր եղբայրներ, փառավորենք Սրդանց մեր Աստծո անունը, միայն նա է արժանի մեծարանքի երկրպագության գովեստի, սիրելներ, որպես այս պատգամի առաջի համար ես սկսելու եմ Հռոմայոթի 12-րդ գլուխ առաջի խոսքը, որ ասում է եղբայրներ, աղաչում եմ ձեզի Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ընծայեք Աստծոն որպես կենդանի զո, որն է ձեր բանավոր պաշտոնը, և մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, հապա ձեր մտքի նորոգությունով նորոգվեցե, որպեսզի քննեք թե ինչ է Աստծո կամքը, առաջի և նաև երկրորդ խոսք, թող Տերը փառավորվի, սիրելիներ, որպեսզի մենք հասկանանք այս համարը և այս համարի նշանակությունը, մենք կարդալով չենք կարող ապրել այս կյանքով, չենք կարող կատարյալ հավատք ունենալ, չենք կարող առաջ ընտածում ունենալ, եթե մենք չհասկանանք այս թեման, որ այսօր ես քարոզելու եմ, ինչն է Աստծո հաջությունը։ Աստծո հաջությունը սիրելիներ, ինչպես ոսկե կանոնի մեջ է գրված, որ երկրորդ պատվիրանն է, առաջի պատվիրանը, սիրիր քո Տեր Աստծուն ամբողջ մտքով, ամբողջ կամքով, ամբողջ սորությունով, և քո ընկերը քո անձի պես, սա երկրորդ պատվիրանն է։ Սիրելիներ, մեզի համար շատ խորտ է այս համարը և անհասանելի, որ մեծամասնությունը եկեղեցու, թե քույրեր, թե եղբայրներ, այս համարի կարևոր նշանակությունը կարելի ասել, որ արտաքնապես հասկանում են, բայց խորապես դրա մեջ լինել չեն կարող։ Ինչի համար, որովհետև մարդը իրեն անձից առավել ընկերի անձը չի սիրում։ Ինչպես կարող ենք այս համարին մենք լիարժեք հնազանդվինք այս երկրորդ պատվիրանին, երբ որ մենք հասկանանք այսօրվա քարոզության հիմնական նպատակը, թե ինչ է Աստված ուզում խոսել և բացադրել մեզի յուրականչուրիս, ովքեր փապագում են Քրիստոսի հայտնվելը, ովքեր հույս ունեն և ովքեր պայքարում են հապշտագությանը մասնակցել։ Բոլորս ինձանից սկսյալ պետք է ասնենք այդ ճանապարհը։ Սիրելիներ, ես ինչ որ քարոզում եմ, ինչ թեմաներ որ կա ես քարոզել եմ, ինչ որ քարոզում եմ, ես մինչև չհասկանամ այդ թեմայի կարևորությունը և դրա մեջ պայքարելու ջանք չունենամ, ես այդ թեման չեմ քարոզում։ Որովհետև անիմաստ կլինի թեման քարոզել, բայց դրա մեջ բացարձակապես չլինել։ Դա նշանակում է, ինչ օգուտ ունի եղբայրներ, որ բոլոր աշխարհը շահեմ, հոգիս կորցնեմ։ Հիմա մենք ուսումնասիրելու ենք այս թեմայի կարևորությունը, որպեսզի մենք յուրականչուրս հասկանանք և զգաստանանք հավատքի մեջ շատերը այս թեման չեն հասկացի մինչև հիմա, և շատերն էլ կաղում են այս թեմայի մեջ։ Մենք պետք է հասկանանք, սիրելիներ, Աստծո հաջությունը, սիրելիներ, իր ամբողջ ունեցվածքը տալն էր, ամբողջ ունեցածը մե որդի ուներ, մե որդին տվավ մեզի համար, Աստված հաջեցավ, որ մեկ որդին աշխարհ ուղարկե, և անիկա մարտածավ, մարմին հակավ, մեզի համար զոհ և պատարակ եղավ, Գողգոտայի խաչի վրա տառապանքով մեռավ, որպեսզի մեզի կարողանա տալ հավիտենական կյանքի փրկություն։ Աստված իրեն կամքը դրսևորեց մեր մեջ, որպեսզի իրեն որդիով հավաստիացնե, հավատացնե, որ ես ձեզ սիրում եմ։ Եթե ոչ մենք ոչ մի տեղեկություն չենք ունենա, եթե Աստված ասեր,
Հովանու 3:16-ը. Ես այնպես սիրեցի աշխարը, ու չշարունակեր մինչև իր որդին ուղարկելը. Ասեր ուղագի, ես ձեզ շատ եմ սիրում աշխարհի բնակիչներ, բայց հիմ չկար դուր մեջ, եթե իրեն որդուն չխրգեր մեզի համար. Եվ սիրո բացահայտությունը որդուն աշխարհ խրգելն էր, սիրելն էր, մենք շատ քիչ հասկացողություն ունենք որդու վերկերին հաղորդակից լինելու հետ. Որ որդու վերկերին հաղորդակից եղող ազնավորությունը, մեղքը և անոյնությունը պետք է ադի, հրաժարվի. Նա պարզապես պիտի չանե այն, ինչ որ արել է մինչև Քրիստոս. Նա պայքարելու է և ասված է նրան օգնելու է, որպեսզի նա հրաժարվի դրանից. Եսայի մարգարեության 52-րդ գլուխ 15 խոսքում ասում է. Ազգերը շատ, այսպես շատ ազգեր պիտի զարմացնե իրեն կատարած աշխատանքով, թագավորները անոր առջև իրեն բերանը պիտի գործեն, որովհետև չլսած բաները պետք է իմանան, չտեսածները պետք է տեսնեն. Ինչի համար, որովհետև Քրիստոսը հեզությամբ և խոնարհությամբ կատարեց հորը կամքը և անգամ իրեն արտարության համար չպահանջեց, որ ես արտարեմ. Անձը ունայնացրեց ծառայի կերպարան քակավ, մինչև վիսկ մահվան հոշարեցավ, որպեսզի մեր մեջ կատարվի փրկության հարցը. Եբրայեցի 10:10 գրված է. Մենք էլ անոր է ծրպվեցան Քրիստոսի մեկ անգամ պատարակովը. Եվ յուրականչուրիս մեղքերն ու անոյնությունները, երբ որ ովքեր ընդունել են, արդեն իսկ ընդունել են, ովքեր չեն ընդունել, պետք է ընդունեն Քրիստոսի կատարած աշխատանքը Գողգոտայի խաչի վրա. Սիրելներ, ուրիշի հավատքով դու չես կարող փրկվել. Մինչև քո մեջ չառաջանա անկեղծ հավատքը, ինչ է նշանակում հավատք. Հավատքը մեր պատկերացած հավատքը չէ, հույսը մեր գիտեցած հույսը չէ. Սերը մեր պատկերացրած սերը չէ. Երեք տեսակի սեր կա. Բուսական սեր, կենտանական սեր, այսինքն բուսական, որը կոչվում է ֆիլոս, կենտանական սեր և մարդկային սեր, որը կոչվում է էրոս, իսկ աստվածային սերը կոչվում է ագաբե, բայց հայերենում այսպես է գրված սեր, աստվածային սեր, մարդկային սեր. Ուղղակի զանազանությունը շատ դժվարություն է, որ մենք հասկանանք սա, զանազանենք սա. Հիմա մենք քույր ու եղբայրներին ֆիլոսերով ենք սիրում, թե ագաբե սիրով? Եթե ագաբե սերն է, մենք մեր անձի օգուտը պիտի չփնտրենք, հապա մեր եղբայրների և քույրերին էլ. Ով է իրեն ընտանիքի անդամների պես, եթե քո ընտանիքի անդամները դժվարության մեջ են, հիվանդության մեջ են, տառապանքի մեջ են, կամ փորձանկեն հանդիպե, կամ օպերացիայի մեջ են, կամ անբուժելի հիվանդություն ունեն և աղոտք են անում, խնդրվածք են անում, ով է մեզանից մեկը, որ կարողանա այդ եղբորը քրոջ համար սրտաճամ աղոտ կանի, որ ինչպես նույն ընտանիքի անդամներն են աղոտ կանում հավատացյալները սրտանց իրենց ընտանիքի անդամի համար, նույն ցավը մենք կրենք, մենք էլ աղոտքով աջակցենք, եթե հնարավոր է անգամ նյութական էլ. Ինչպես ենք մենք ընդունում եղբայրներին,
մեր ընտանիքի մեջ հուրընկալում մեր ընտանիքի մեջ ինչպես ընտունեց Աբրահամը։ Աբրահամը չէր հասկանում, նա չէր ճանաչում, ուղղակի նրա մեջ աստվածային սերը կար, որ հրեշտակները երբ որ եկան գնում էին Սոդոմ, Աբրահամը մամրեի կաղնի տակ նստած էր, նա ելավ կաղնեց և ասաց Տերեր, ուր եք գնում, սպասեք, ես ձեզի հուրասիրեմ, ներս մտեք, խորոդիկներ շինենք, այծը մորտեմ, ամեն ինչը ոտներդ լվացրեք, հանգստացեք, ձեր ծառայի կողքից անտարբեր մի անցեք։ Սիրելիներ, եթե մենք նույնը չենք անում, եթե մեր սրտի մեջ իմիջ այլոց է դա, եւ անտարբեր ենք մեր քույրերի եղբայրների կողքից անցնելով կամ մեկի, ինչպես Հակոբոսն ասում է, եթե եղբայրդ քու տունդ ձեր տունը մտնի, դուք տեսնեք նրա հոգսերը, որ նա դժվարության մեջ է, սոված է, հակուս չունի, կամ ցուրտ է իրեն բնակարանը, իրեն պետքերը չհոգակ, և ասեք գնա կեր կշտածիր, տակածիր, ինչ վարս կունենակ։ Եթե մենք միայն ու մետ մոդիկ ենք, նրա հետ ենք մոդիկ, մնացածներ հետ մոդիկ չենք, աճառություն ենք անում, եթե փարեսեցիներն են նույնն էին անում, իրենց սիրողներին սիրում են և նրանց հետ են միայն մոդիկություն հաստատում, ինչ վարս կունենակ, որ մաքսավորներն են նույնն են անում։ Սիրելիներ, աստվածային սերը Ագաբեն իրեն մեջ ունի, ոչ թե քու շա փնտրես, հապա ընկերոջ շան էր։ Ինչև է, դրա մեջ չեմ խորանում, որովհետև մենք այսօր Աստծո հաջության վրա ենք խոսալու, որ դա էլ է մտնում Աստծո հաջության մեջ, որպեսզի մենք հասկանանք յուրականչուր է սիրելիներ։ Ուրեմն առաջի Հովաննու 5-րդ գլուխ 10-13 համարը, այն որ Աստծո որդուն կհավատա, վկայությունը իր մեջ ունի, վկայությունը այս է, Աստված մեզի հավիտենական կյանք տվեց, և այն կյանքը իր որդուն մեջ է, ով որ որդին ունի, կյանք ունի, ով որ որդին չունի, կյանք չունի։ Որդին ունենալ կնշանակե որդու ամբողջ կյանքը ունենալ, որդու տված խոստումները և պատվերները ունենալ մեր սրտի մեջ։ Եթե ես որդուն ունեմ, բայց պատվերները զանց եմ անում, որդուն ունենալը դա չունենալու նման է։ Ես ձեզի կարող եմ ասել, սիրելիներ, ժամանակն է, որպեսզի մենք քունեն արթնանանք, ժամանակն է, քունեն արթնանալու համար, Կողոսացի 2:6 գրված է, ինչպես ընտունեցի Քրիստոս Հիսուս Տերը, մենք ինչպես ենք ընտունել, սուրբ, ամբիծ, անարատ, բարեգութ, ողորմած, ծիրով պարուրված։ Ասում է, այնպես քայլեք, արմատ կապած, իրար վրա շինված, որպեսզի մեր յուրականչուր հավատքի մեջ հաստատված, ինչպես ծորվեցակ անոր մեջ քայլեք գոհությունով։ Մենք ինչպես ենք ընտունել, միայն խոսքը կարդում ենք, իսկ խոսքի նշանակությունը մեզի կարևոր չէ, որ պահենք այդ խոսքը, եթե մեկը ասում է, որ ես Աստծո որդի եմ, Աստծո որդին Աստծո նման պետք է քայլի, Աստծո որդու նման, եթե Քրիստոսը մեզի ամոթ չամարեց եղբայր կոչելու, մեր եղբայրական կամ քույրական պարտականությունը սա է, որ մենք ասենք թե ունենք Քրիստոսին մեր մեջ, բայց Քրիստոսի պատվերը զանց ենք անում։ Սիրելիներ, Աստծո հաճույքը նորից եմ ասում, ինքան սիրեց աշխարհը, որ միացին որդին ուղարկեց, ով է այսօր պատրաստ
իրեն որտին ու կարելի ասել անտեսել առ համարել կամ եթե չես զոհել որևիցե մեկ մեղավորի համար չկա այդպիսի մարդ դա եզակի մարդն էր Քրիստոս որ մարդացավ ինչի համար ասում մարդ որովհետև երկրի վրա նա մարդ տարավ որովհետև ծնվեց մայրամից Եվ ցույց տվեց մեզի, որ մարմնի մեջ դու էլ ես կարող, ինչի համար էր մարդ դառնալու կարևորությունը, որ ապացուց է, որ մարմնի մեջ դու կարող ես մեղքը դատապարտել, ընդունելով Աստծո խոսքը, Հակոբոս 4:7-ում է գրված, Աստծոն հնազանդվեք, երբ որ մենք հնազանդվում ենք, Դա նշանակում է, որ հակառակվում ենք սատանային, այսինքն մենք թեկվանք Աստծո կողմը սատանային հարամարեցինք, և նա պետք է փախչի մեզանից, ալելույա նրան, փառք Տիրոջը, մի ուրախանաք, որ դևերը հնազանդվում են, սատանան հնազանդվում է, ուրախացեք, որ ձեր անունները կենաց գրքում գրված է, որ գրված է Հուկասո ավետարան 17:20 խոսքը, Սիրելներ, մեր ուշադրությունը բևեռենք Աստծո խոսքի վրա, որովհետև Ռոմայեցի 11-րդ գլուխ 16 խոսքում գրված է. Եթե երեխային սուրբ է, այսին հանդրանիք ինչ, որ մենք նվիրում ենք Աստծուն, մեր սիրտը նվիրում ենք Աստծուն, սուրբ է, զանգվածնել է սուրբ, ես հիմա բացատրեմ. Եթե արմատը սուրբ է, ուրեմն ճյուղերն էլ սուրբ են։ Սիրելիներ, 15-րդ գլուխ Հովհաննես ավետարան, Քրիստոսը որդի համար է խոսում, չէ՞, որ որդը ինքն է, մենք էլ ճյուղերը պատրաստված ենք իր վրա, մենք սնուցումը ստանում ենք արմատից, եթե չստանանք, այդ ճյուղը կչորանա։ Հիմա, ուր անի մեր պտուղը, մենք կզգում ենք մեր պտուղը, որ մենք արդյունք են տալիս, եթե զանգվածը, այսինքն արմատը սուրբ է, ճյուղերն էլ սուրբ պիտի լինեն, որովհետև դուստանություն է ստանում արմատից, իսկ եթե արմատը սուրբ է, ուրեմն ճյուղերն էլ են սուրբ, Հիմա այսպես մտածենք, խորենք, մենք Քրիստոսի վրա պատրուստված ենք, սրբությունն ու մեր կյանքը, ինչքան իրարից տարբերություն ունի, շատերի մոտ սարի հետևում է, չի էլ երևում, շատերի մոտ է որոշ աճ կա և պայքարում են աճել, սա բարբոք վիճակ է, կարելի ասել, որ ոչինչ, գոնե աճում են, և քչերի մոդել կա, որ նրանք դիմում են առաջի մրցանակին, մոռացել են հետևի վազողին, դրանք են արդեն կարելի ասել, մեջտեղի գիծը, որը արդեն կիսվում է ասպարեզի ընտասկը, նրանք ասնում են արդեն առաջ, մեջտեղից առաջ են ասնում։ Հիմա որ ճանապարհի մեջ ես դու գտնվում սիրելի հոգի, հետևի վազող ես, մի քիչ կումեց կա այդ շահագրգռվածությունը վազում ես, թե արդեն կեսից սկսել ես անցնել, դրանք շատ տարբերություններ ունեն։ Դրա համար սիրելիներ, եթե ասում է երեխային սուրբ է, ուրեմն զանգվածն էլ է սուրբ, այսինքն երեխային անդրանիկ որդին սուրբ է, և զանգվածը, որ մենք պատրուստված ենք այդ զանգվածի վրա, պիտի լինի սուրբ, ինչպես ասում է, եթե արմատը սուրբ է, ուրեմն ճյուղերն էլ են սուրբ, մենք ուշադրություն դարձրենք սիրելիներ, այս կարևորության վրա, Ինչի համար Քրիստոսը ժողովուրդ անեց անապատ։ Ինչի համար։ Որպիսի մարդկանց
ուշադրությունը որևիցե բանի վրա չկենտրոնանա։ Բայց սակայն Իսրայել ժողովուրդը անապատի մեջ էին, չկար անապատի մեջ որոնելու որևիցե բան, որովհետև անապատ կոչվում է անբնակ վայր և ոչ մի բույս էլ չի աճում բացի բուշերից։ Չոր է այնտեղ։ Այսինքն չկա որևիցե բան, որպեսզի քեզի կարողանա հրապուրել։ Անապատը այդ կարևոր նշանակություն ունի։ Քրիստոսը առանձնացրել է Իսրայել ժողովրդին, որպեսզի նրանց ուշադրությունը բևեռե իրեն վրա, ոչ թե տեսանելի բաների վրա, ինչպես Իսրայել ժողովուրդը ճիշտ է ելավ անապատ, բայց նրանց միտքը, նրանց էությունը անգամ չունեն է դրա վրա էր։ Միտե այնտեղ Եգիպտոսում կաթսաները մսերով և այլ բաներով լի կներ, ոչ, ուղղակի երազում են։ Սիրելներ, մարդը կարող է լինել անապատ, բայց լինել մեղքի երության մեջ, Եգիպտոս։ Ազատվեք Եգիպտոսի գերությունից, Քրիստոսը ձեզի անապատ է բերել, որպեսզի ուշադրությունները բևեռե իրեն վրա, և դա շատ կարևոր ծրագիր է։ Աշխարը կարելի ասել, որ մեզի համար անապատ է, մենք այնտեղ փնտրելու բան չունենք, մեր աչքերը պետք է տեսնեն աշխարը, մենք պետք է զգանք, որ մենք անապատի մեջ ենք, ոչինչ չի ենթարկվում մեզի։ Այսինքն մեր սիրտը կապված չէ աշխարհի հետ։ Մենք առանձնացված հոգիներ ենք, որ մեր քաղաքականությունը երկինքն է, որտեղից սպասում ենք մեր փրկչին, ալելույա նրան, Փառք Տիրոջը։ Ուրեմն սիրելիներ, մենք պետք է կենտրոնանանք ավելի Աստծո հաճության վրա, որպեսզի կարողանանք աճի մեջ լինենք Աստծոն հաճելի սիրելիներ։ Առաջի Հովանու 4:9-ում գրված է. Այս բանի մեջ է Աստծո սերը, որ մեր վրա ուներ, հայտնի եղավ, որ Աստված միածին որդին կրկեց։ Միածին որդին կրկեց, սրանով է Աստծո սերը։ Սիրելիներ, այսինքն մեղավոր մարդու համար զոհեց իրեն որդուն։ Մենք այսօր կարող ենք զոհել մեր եսը, մեր միտքը, մեր կամքը, մեր ունեցվածքը, մեր շահը, կարող ենք զոհել եղբոր քրոջ համար։ Սա շատ կարևոր բան է, որ մենք ես սա մտածենք, որովհետև Եբրայեցի 1:3-ում գրված է, որդուն հայրը փառքին հույսն է, որդին հոր փառքին հույսն է, և իր էության բուն պատկերը։ Սիրելիներ, մենք որդուն ունինք, մենք արդյոք հորը փառքին հույսն ենք, լույսն ենք, և մենք նրա էության հետ ունենք միաբանություն, որ պատկերին կերբարանակից լինենք։ Աստծո սերը իրեն որդու հանդեպ ցույց դեռ մեղավոր ենք։ Աշխարը ստեղծված չէր, մարդկություն չկար, հավիտենությունից առաջ Աստված ծրագիր ուներ, որը գրված է Եփեսացի 1:4, Կողոսացիս 2:26, թե 1:26, դուք կնայեք։ Սիրելիներ, Աստված մեզի համար իր որդուն ուղարկեց, որդին խորը տանջանք և չարչարանք կրեց։ Ես մոտակա ժամանակում այդ թեմայի շուրջ կխոսիմ, թե ինչպիսի չարչարանք էր կրել որդին, որպեսզի այսօրվա թեման մենք հասկանանք և անդրադառնանք այն թեմային, որը շուտով դուք կլսեք։
Դրա համար սիրելն էր։ Արագած 16-րդ գլուխ, կներեք մինչև Արագած գրքին հասնելը, Ֆիլիպեցի 3:21-ը կարդանք. Պիտի նորոգի մեր խոնար մարմինները իր փառավոր մարմնին կերպարանակից լինելու։ Որովհետև Աստված առաջուն է մեզ ծամանել իր որդու պատկերին կերպարանակից լինենք։ Մեզի Աստված առաջուն է ծամանել է, որպեսզի մենք իր պատկերին կերպարանակից լինենք։ Հռոմայեցի 8:29-ը։ Դա նշանակում է, որ նա պետք է նորոգե, որպեսզի կերպարանակից լինենք, պիտի նորոգե առանց նորոգելու կերպարանակից հասկացողությունը չկա։ Պիտի նորոգե, այսինքն մեր խոնար մարմինները, մեր մարմինը խոնար է արդյոք, ոչ, մենք պետք է խոնարվենք Աստծո առաջ, որպեսզի Աստված իրեն խոսքի մուրճով փշրի մեր մարմինը, մեր միտքը, մեր կամքը, մեր զգացմունքները։ Որպեսզի իր փառավոր մարմնին կերպարանակից լինենք, այսինքն մինչև չփշրվի, մինչև չքանդվի մեր ներքնաշխարը, մինչև մեր անդը չխոնարվի, մենք նրա որդու մարմնին կերպարանակից չենք կարող լինել։ Սիրելիներ, ինչքան աճ ունենք, ինչքան աճ ունենք, որ պետք է աճենք։ Աստված օգնի մեր աղոթների մեջ մենք միշտ հիշենք Արագած 16:15. Թագավորի երեսի լույսը կյանք է, այսինքն մեր Աստծո թագավորի, որ մեր թագավորների թագավորն է, Տերերի Տերն է, երեսի լույսը կյանք է, ու անոր հաջությունի վերջին անձրևի պես է, և անոր հաջությունը, այսինքն իրեն լի օրհնությունը, որ թափելու է մեր վրա, երբ որ մենք մարմինը խոնարեցնում ենք, թափելու է մեր վրա, որպեսզի լիարժեք անձրևը գա Աստծո օրհնությունը մեր վրա, որպեսզի մենք դառնանք Քրիստոսի մարմնին կերպարանակից։ Ինչ հրաշալի Աստված է։ Սաղմոս 92:11. Երբ որ մեր թափվի մեր վրա այդ օրհնությունները, մենք կնշանակե, որ տիրոջ տան մեջ ենք տնգված, և Աստծո սրանների մեջ պիտի աճենք։ Ինչպես է առաջանում մեր հոգևոր ընտածը, շատ խորը ուշադրություն դարձրեք ես դրվագի վրա։ Իսկ Սուրբ Հոգին է ինձ բացի ամենը, որպեսզի ես սովորեմ, և ինչ որ ես դրա մեջ կամ և պայքարում եմ, նույնն է Աստված ասում է հայտնիր մնացածին, որպեսզի ժողովուրդն է իմանան, ամեն, և մենք բոլորս է նույն ճանապարհով պետք է աճենք, որպեսզի երբ որ մենք սկսենք աճել սրանների մեջ, Սաղմոս 84:7, անոնք զորություն է զորություն պիտի գնան, մինչև որ Սիոնի մեջ Աստծո առաջ ներկայանան։ Եթե զորության անձրևները նույնպես եմ ասում, որ գալիս է մեր վրա, մենք պետք է աճենք, մենք պետք է զարկանանք Քրիստոսին կերպարանակից լինելու, և Աստծո առաջ, մինչև զորություն է զորություն պետք գնանք, որ Աստծո առաջ ներկայանանք, ալելույա նրան, փառավորվի նրա անունը։ Եվ Աստված մեզի հույս է տալիս, որպեսզի ձեր հույսերը չկտրվի Աստծո վրայից։ Ուգասու ավետարան 12:32, ասում է, մի վախենակ, փոքր հոտ, Տերը հաջեցա, որ թակավորությունը ձեզի տալ։ Այսինքն ձեր հույսը լինի կենտանի Աստծո վրա, դուք պարապ չեք վազում, պարապ չեք ծառայում,
Պարապչեք աղոտում, պարապչեք այցելում, հորդորում, վգայում, դաստիրակում մարդկանց։ Ձեր ծառայությունը պարապչեք տիրոշմով։ Հասկացեք, ծիրելներ, ձեզի պետ չէ, որ ինչ որ մարդկանցից փառք ակնկալեք, որ մարդը ձեզի շնորհակալություն հայտնի։ Բոլոր փառքերն ու բոլոր շնորհակալությունները միայն Աստծոն է վերաբերվում։ Միայն նրանն է փառքը և պատիվը, գոյությունը և մեծարանքը։ Ալելույա նրան։ Սաղմոս 85:10 Ողորմություն և ճշմարտություն է այն ժամանակ, երբ որ դու Աստծո առաջ ներկայանաս, ողորմությունը ճշմարտությունը իրարու պատահեցան, արտարությունը և խոնարությունը իրարու համբուրեցին, ճշմարտությունը երկրեն պետք է բուսնի, ասին Աստծո ճշմարտությունը, որ գալիս է քո մեջ, երկրեն պիտի բուսնի, և արտարությունը երկնքից վար պիտի նայի, Տերը բարությունը պետք է տա ու մեր երկիրը իր պտուղը պետք է աջեցնե, փառավորվի նրա անունը։ Սա շատ կարևոր է, սիրելիներ։ Այս հերթական համարները, որ ես ասացի, սիրելիներ, շատ կարևոր համարներ են, դուք կարտացեք, գրեք ես համարները, մտածեք ես համարների վրա, միայն դուք կարող եք սրանով առաջընթացում ունենալ աճի մեջ, մինչև հասնիք Սիոն, տիրոջ առաջ ներկայանալու, երբ որ դու մենք բոլորս եսի հետ, ձեզի հետ, բոլորիս հետ, որ մենք գնանք 85:10 սաղմոսը, արդեն իսկ ողորմություն և ճշմարտություն իրավու պետք է պատահեն։ Եվ արտարություն և խաղաղությունը իրարու պետք է համբուրեն։ Ճշմարտությունը երկրին պետք է բուսնի, արտարությունը երկնքին վար պիտի նայի, Տերը բարություն պիտի տա ու մեր երկիրը իր պտուղը, փառք տիրոջը։ Ալելույա։ Դրա համար էլ 73 սաղմոս 25 խոսքում ասում է. Ով ունեմ ես, երկնքի մեջ երկրի վրա քեզ մեզ զատ մեկը չեմ ուզեր, մինչև մենք սա խորապես չհասկանանք, մենք չենք կարող ասել, սիրելի քույրերի եղբայրներ, ով ունեմ երկնքում երկրի վրա քեզ մեզ զատ, բայց մենք մեր սրտերը ինչով է լեցված, մենք միատեղ ուզում ենք և Քրիստոսին ունենալ, և աշխարհը ունենալ, և մարմնի ցանկություններ ունենալ, և Քրիստոսին ունենալ մեր մեջ, դա սիրելիներ, կարելի ասել, որ այդ վիճակ կոչվում է, դուք կապված եք, սիրելիներ, որովհետև մեզի պետք է դուրս գալ, զգաստանալ, քաջալերվել, իմաստավորվել, զորանալ, որպեսզի մենք, սիրելիներ, իմ մարմինս ու սիրտս կմաշին, բայց Աստված իմ սրդի սորությունը, իմ բաժինը սե հավիտյան ամեն։ 26 խոսք, 73:26 սաղմոս։ Մենք կարող ենք ասել, որ մերն է, Աստված մերն է, իմ բաժինը ինքն է, հավիտյանը հավիտենից ինքն է, դա նշանակում է, որ մենք սիրելիներ, զատված պետք է լինենք, այսինքն մենք պետք է աճի մեջ լինենք, որովհետև ճշմարտությունը երկրեն պետք է բուսնի, այսինքն երբ որ դու ընդունում ես Աստծո ճշմարտությունը, եւ այդ ժամանակ արտարությունը երկնքին վար պիտի նայի, որովհետև դրանք իրարու պետք է համբուրեն, այսինքն Աստծո հաճությունը պետք է հասկանան։ Հովանու 6-րդ գլուխ 69 խոսք։ Հիսուսը երբ որ խոսեց աշակերտներին, մի քանիները կային և այդտեղ գտնվում էին շատ աշակերտներ, որոնք կայտակղվեցին,
Ոչ թե առաքյալներ, աշակերտներ է շատուներ։ Պետրոս ասաց. Տեր, խոսքը խիստ է, շատերը կայտակղվեցին։ Հիսուսը պատասխանեց Պետրոսին. Պետրոս, ուզում ես դու գնա։ Ասաց. Տեր, ուր գնամ, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես, այսինքն մենք ուր կարող ենք գնալ։ Մենք ընդմիշտ հասկանանք, որ հավիտենական կյանքի խոսքերը Քրիստոսի մոտ է, ամեն, փառավորվի Աստծո անունը։ Սաղմոս 125-ի խոսք. Տիրոջը հուսածոները Սիոն լերապես են, որ չի սասանի, հապա հավիտյան հաստատ կմնա։ Սիոն լերը սիրենն է, նա չի տադամվում, հաստատության լերն է դա։ Սիոն լերը Աստծո հաստատության լերն է, որովհետև մենք տիրոջը հուսածոները լինեն Սիոն լերան նման, այսինքն որևիցե ժամանակ մի կասկածեք, մի տադամվեք, անավատությունը թող ձեզ չտադանեցնի, որպեսզի դուք տադամվիք հավատքի մեջ, տկարանաք, հեռանաք հավատքից։ Հաստատու պինդ բռնենք, շուտով մեր Տեր Հիսուս Քրիստոսին պիտի դիմավորենք։ Առակած 9-րդ գլուխ 10-րդ խոսք. Իմաստության սկիզբը տիրոջ վախն է, ամենակարողի գիտությունը հանճար է։ Այսին, եթե մենք ընդունում ենք Աստծո վախտը, նա գիտությունը հանճար է, որ պետք է ընդունենք։ Վախենալ Աստծուց չի նշանակում մեղքի հանդեպ վախենալ։ Աստծո վախը նաև սուրբ է, սուրբ, և նաև Աստծո վախը չարություն ադել կնշանակի։ Եպ որ մենք չարությունը մերժում ենք, սրբությունը գալիս է մեր մեջ, ամեն, թող Տերը փառավորվի։ Սիրելի քույրեր, եղբայրներ, հաստատուն և անշարժ կեցեք, որովհետև մենք չգիտենք ոչ օրը, ոչ էլ ժամը, երբ է գալու մեր Տեր Հիսուս Քրիստոսը, մենք պատրաստ պետք է լինենք, չլինի թե մենք նմանվենք հիմար կույսերին։ Ուրեմն մենք զգուշանանք, առաջի Տիմոթեոս առաջի գլուխ 4-7 խոսքերում գրած է. Չնայենք առասպելներին, այսինքն առատել նշանակում է պատմություններ, ազգային ուսմունքներ, սովորություններ, հայերը իրենց սովորություններն ունեն, պապական սովորություններ կան, եզդիները իրենց ունեն, բոլոր ազգերը իրենց սովորություններ ունեն, բոլոր ազգերը, սիրելներ, այդ սովորությունները մենք որ եկել ենք Քրիստոսին կողքի ենք տնելու, որոնք խանգարում են հոգևոր կյանքի առաջընթացին, մենք պետք է նայենք, դրանք խանգարում են, սովորություններ կան, որ նոր եկել է, մենք ասում ենք մեծանաս խոսք, որ եկել է մեր սուրբերից, հետագայում այդ խոսքերը վերցված են ավետարանից, բայց վերագրում են մարդկանց և մեծանաս խոսք են ասում, որ նոր մենք քննում ենք ավետարանով, որ նոր ընդունելի, մենք պետք է ընդունենք դրանք, դրանք խորհուրդներ են, դրա մեջ ապրելու և գոյատևելու հարգանքը մեծի հանդեպ զարգացնելու համար։ Ուրեմն, տոմական տրադիցիաներից, որոնք ավելի վեճեր կառաջացնեն մարդկանց մեջ, քան թե Աստծուն ավելի շինություն կուտան, բայց պատվիրանի գլուխն է սերը, սուրբ սրդով, բարի խշմտանքով, անկեղծ հավատքով, անոնց մեջ խոտորվելով, մեր քանինները խոսքերի ետևին գնալով ապականվեցին։ Մեզի պետք է սիրելներ հոգևոր կյանքի մեջ զանազանություն ունենանք, որն է Աստծուն հաճելի։ Մենք կարդացինք առաջի համարը, որ գրված է,
քննենք դե ինչ է աստծո կամքը բարի հաջելի եւ կատարյալ է հռոմայցի 12 առաջի երկրորդ խոսքը մենք եկանք այն մտքին որ աստծո հաջելին աստծո ուզածի պես աջելն է աստծո հաջությունը որտին ուղարկեց մեզի համար զոհ պատարակ եղավ որպեսի մեզի բերգե հիմիկվա չար աշխարից շատ բան է որ մենք այսօր մեր եսը մեր կամքը մեր միտքը մեր զգացմունքները զոհ ենք աստծո համար շատ բան է սիրելիներ որոնք կապականության են տանում յուրաքանչյուրիս շատ բան է որ մենք մեր վնասը օգուտը վնաս համար ենք աստծո գիտության համար հա շատ բան է Շատ բան է որ մենք մեր քունը, մեր հանգստությունը, մեր դիվանու վրա պարգելը, անոք հանգստանալը վնաս համար ենք աստծո գիտության համար։ Ես չեմ ասում թե մարդիկ գործից եկել են պետք է հանգստանան, անոք հանգստության համար եմ խոսում, որ ոչ մի բանով չեն զբաղվում, ավետարան չեն կարդում, աղոթ չեն անում, աստծո խոսքի վրա չեն մտածում անոք պարգած հանգստանում են կամ նստած են երկրավոր բաներով են զբաղվում մեր քաղաքականությունը երկինքն է որտեղից սպասում են մեր փրճին փառավորվի նրա անունը բայց դուք Սիոն լեռան մոտեցած եք կենտանի աստծո քաղաքին երկնային Երուսաղեմին բյուրավոր հրեշտակներին Երկինքը գնացած անդրանիկների հանդիսավոր ժողովին, աստծո եկեղեցին, որ ամենի դատավորն է, արտարների օկիները, որոնք կատարելության հասել են։ Մենք մոտեցած ենք Եբրայեցի 12:22-23 խոսք։ Մենք հասել ենք հասած մարդը, որ ասնում է, Այդ ընտասկի մեջ պետք է քայլի այնպես, ինչպես ունի աջ։ Ձեր հասակի համար, ոգևոր հասակի համար քայլեք սիրելիներ։ Եբրայեցի 3:6 Որովհետև Քրիստոսը որդի մը պես իր տան վրա, որի տունը մենք ենք միայն թե այն համարձակությանը և հույսին պարծանքը մինչև վերջ ամուր բռնել կնշանակե չսահել հավատքից, չվրիպել, ուշադրություն դարձրեք ձեր լեզվին, ձեր սրտին, ձեր աչքերին, ձեր ագաժներին, թե ինչ եք մտածում, ինչպես եք խոսում, ինչպես եք նայում, ինչ կա ձեր սրտի մեջ, ամենը դուրս է գալիս, լեզվի արդահայտությամբ ուշադրություն դարձրեք Արագած 4:18 Արտարության ճանապարհի մեջ քալորն էին ծագող լույսի պես է որ երտալով կը լուսավորվի Փառք Տիրոջը Սիրելի հավատացյալներ Մենք պաշտում ենք կենտանի աստծոն Երկինք եւ երկիր ստեղծող աստծոն, տեսանելիների եւ անտեսանելիների աստծոն, որի անունը կոչվում է Եհովա Աստված, եւ Հիսուս Քրիստոս եւ Սուրբ Օգին, որը կազմում են մեկ աստվածություն։ Եսայի մարգարության 57:15 Այսպես է ասում բարձր է բարձրալը, որ հավիտենության մեջ է բնակում, որի անունը Սուրբ է։ Ես բարձր ու Սուրբ տեղ կբնակվեմ, բայց կոտրած և խոնարհ հոգի ունեցողի հետ եմ, որպեսզի կոտրած սրտերը ապրեցնեմ, խոնարհ սրտերը կառավարեմ։ Սիրելիներ, Աստծո խոսքը միայն կոտրած հոգի ունեցողի մեջ է գալիս է բնակվում։ Խոնարհ սրտի մեջ է բնակվում Աստծո խոսքը։
Որովհետև սիրելն էր Ղուկասու աբեդարանի մեջ շատ կարևոր համար կա գրված առաջի գլուխ 53 խոսքում Քրիստոս ասաց անոտիները բարիկներով լեցնում էր նրանք ովքեր փապակում էին իրան խոսքին բայց նրանք ովքեր իրենց հարուստ էին համարում գիտեցած էին գիտուն էին համարում նրանց է դադար ճամպեց հիմա ո՞ր որի մեջ ես դու ինքդ հարուստ ես համարում քեզի Քրիստոսի ավետարանից դուրս թե Քրիստոսի ավետարանի մեջ դու քեզի անոտի ես համարում որպեսզի Քրիստոսը քեզի բարիկներով լեցնե եթե դու ավետարանի խոսքը քո մեջ գտնվում է երկրորդ հորիզոնականում եւ մարմնավորը առաջի հորիզոնականում դու դադարգ ես գնալու դու միտ կար Որտեւ Եսայի մարգարության 55 առաջինում Քրիստոսը ասում է. Ով բոլոր ծառամներ ջուրերուն եկեք։ Ստակ չունեցողներ եկեք եւ ծրի առեք, գինի եւ կաթ առեք։ Գինին խորհրդանշում է Քրիստոսի այրունը, կաթը բանական անխարդախ կաթը, այսինքն Աստծո խոսքը։ Մաքուր Աստծո խոսքը ծախու արեք որովհետև Քրիստոսը շատ անգամ Իսրայել ժողովրդին ասաց որը գրված է Հովաննու 7-րդ գլուխ 37-38 խոսք Ով բոլոր ծառամներ ջուրերուն եկեք ով որ ծառավ է թող ինձի գա այն որ ինձի ընդունե Նա ներսից կենտանի ջուրի աղբյուրներ պիտի բխեն։ Հիմա մեր միջից ինչ է բխում։ Ինչ կարող ենք վկայել մեզի համար։ Ինչ են ասում մարդիկ մեզի համար։ Մեզի որպես հավատացյալ են համարում։ Ձերներ հավատացյալների կողքից մատիկ ասնում էին եւ այդպեսի շատ վկայություններ կան եւ ես մեկ վկայություն եմ ուզում պատմել անծանոթ մարդ հավատացյալը իջել է ավտոբուսից իրեն կանգարը եւ իջել դրա մոմոտե գնացել է Հետևից անհավատը դուրս եկի ավտոբուսից բղավել է Հիսուս, Հիսուս, Հիսուս։ Ես հավատացյալը շփոթված հետև դարը, որ ես պատանին իրեն է վազում, երիտասարդը։ Այսինքն, եթե մենք հավատքի մեջ ենք, Աստված մեզի պիտի ցույց տա մարդկանց, որ մենք հավատացյալ ենք։ Հիմա մեզի որպես հավատացյալ են ճանաչում։ Ես կարող եմ վկայել։ Սիրելներ, մարդիկ իրենց հանդերձները բերում էին, հրապարակը սպասում էին, որ առաքյալները անցնեին, Պետրոսը, Պողոսը ասնեին, իրենց ստվերը ներդրած վրա տանեին հիվանդին, հագցնեին եւ առողջանան։ Հիմա մենք մեր կողորտներն ենք պատրում, ասում ենք Տեր ողորմե, աղոթք ենք անում, մեր կուրսն ենք ծեզում, բայց ոչ մի պատասխան չկա, ինչի համար։ Որովհետև Աստված ասում է յուրաքանչյուրիս, ձեր աղոթքը լսելի չէ ինձի, որովհետև դուք չար կերպով եք խնդրում, Հակոբոսն է ասում, Կընտրում եք բայց չեք ստանում, որովհետև չարաչար եք կընտրում, չար կերպով ձեր ցանկություններն եք բանեցնում։ Հիմա մարդիկ, որ մեր կողմից անցնում են, եթե մենք հոգևոր ենք, նրանք պիտի բժշկվեն։ Իսկ ոմանք է, գիտեք, անցնում են հավատացյալների կողմից և դիվահարվում են։ Ինչի համար։ Որովհետև այդ տվյալ մարդը Հավատքի մեջ չէ, ավելի նրան դեմն է կառավարում։
Այսինքն բոլոր ցանկությունները մեջ կա, ոչ մի բանից ազատագրված չէ։ Եվ Աստծո տաբանակը Դագոնի տաճարի մեջ հաջորդ օրը ընկել էր վար։ Նրանք շտկեցին, մյուս օրը եկան բացեցին, տեսան, որ ընկել է երեսի վրա, թևերն ու ոտքերը, գլուխը կոտրվել է։ Սիրելներ, մեր կողմից էլ պետք է ասեն մարդիկ, պիտի կոտրվին, հիվանդությունները պիտի բժշվին։ Դևերի վրա չեն աղոտում, դևերին հրամանում են։ Պետք է հրամայես և դևը պետք է գնա, թող Տերը բարավորվի։ Հիմա մենք մեզի ինչ ենք համարում, հավատացյալներ թե անհավատներ, եթե մեր կողմից ասենք ասեն հավատացյալ է սա, թե մեր կողմից կասեն կդիվահարվեն, սա շատ կարևոր է սիրելնե, ծիծաղելի բան չէ։ Ձեր անձերը ներկայացրեք Աստծուն որպես կենդանի զոհ։ Եթե դու մեռած ես մեղքի ու անօրինության համար, քո կողմից ասեն պետք է բժշվեն, հալելույա նրան, փառավորվի նրա անունը։ Եսայի մարգարության 55-րդ։ Ուշադրությամբ ինձ մտի գրեք, որպիսի բարիքներ ուտեք, ասում է Տերը, ու ձեր հոգիները պարարտությունով զվարճանա։ Այսինքն մենք հոգևորապես պարարտանանք և մեր Աստծո անունը կանչենք, մեծարենք նրան, պաշտենք նրան, սիրելիներ։ Այսօրվա թեման շատ կարևոր է, շատ երկար թեմա է, ես ուղղակի կարճ ու կոնկրետ բացատրեցի, սիրելիներ, որպեսզի մենք հասկանանք, եթե մենք այս համաներն էլ ուշադրությամբ կարդանք և խնդրենք Սուրբ Օգին բացի մեզի այս ամենի կարևորությունը, մենք հասկանանք Քրիստոսին, նորից ասում եմ, Աստծո հաճությունը իրեն որդին էր, բայց մեզի համար սոյեց, որպեսզի մենք լինենք փրկված դժողքից և մահից, ամեն, փառավորվի անունը Աստծո, թող Աստծո անունը փառավորվի, մեծարենք նրան, պաշտենք նրան, հավիտյանս հավիտենից, ամեն։